Եվրոպական ժառանգության օրեր մշակութային միջոցառումը, որը անցկացվում է ամեն տարի և ունի լայն ու ընդգրկուն աշխարհագրություն, իրականացվում է աշխարհի 50 երկրներում, այդ թվում Հայաստանում։ Մշակութային նախագծի շրջանակում կազմակերպվում է ավելի քան 70 000 միջոցառում, ներգրավվում 30 միլիոն մարդ։ Եվրոպա միասնական ժառանգություն կարգախոսով միջոցառումներին այս տարի միացել է նաև Դիլիջանի Հ Շարամբեյանի անվան գեղարվեստի մանկական դպրոցը, նպատակ ունենալով հանրության շրջանում բարձրացնել իրազեկվածությունը եվրոպական մշակութային ժառանգության մասին, որի կարևոր մասն է կազմում հայ ժողովրդի հարուստ մշակութային ժառանգությունը։ Հայաստանի Հանրապետությունը շուրջ 20 տարուց ավել է արդեն մասնակից է դարձել Եվրոպայի ժառանգության օրեր այս միջազգային ցուցահանդեսների եւ միջոցառումների շարքին։ Հայաստանի Հանրապետության կրթության գիտության նախարարության կողմից ստացել ենք հրավերք, որպեսզի մենք եւս միանանք այս միջոցառումների շարքում։ Մենք հանրայնացնում ենք մեր մշակույթը, մեր ժառանգությունը եւ հանրության մասնակից դարձնելու, ծանոթացնելու այս մեր արվեստի նմուշների միջոցով։ Օգոստոսի 26-ին եւ 27-ին Հաղարծին վանական համալիրի տարածքում Կենսունակ ժառանգություն համաեվրոպական խորագրի ներքո անցկացվեց Եվրոպական ժառանգության օրեր մշակութային միջոցառումը Դիլիջանի գեղարվեստի դպրոցի նախաձեռնությամբ եւ Դիլիջանի համայնքապետարանի աջակցությամբ։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության նախաձեռնած ոչնչական մշակութային ժառանգության պահպանման ամենամյա միջոցառումների ծրագրի շրջանակներում Դիլիջան համայնքը այս տարի նախաձեռնել է օգոստոսի 26-ին եւ 27-ին մշակութային միջոցառումների մի ամբողջ շարք։ Դիլիջանի Հովանես Շարամբեյանի անվան գեղարվեստի մանկական դպրոցը նախաձեռնեց այս միջոցառումը, որի միջոցով կարող ենք ոչ միայն ասել, որ սա մշակութային ժառանգության պահպանություն է, այլ նաեւ վերականգնում եւ հաշվի առնելով որ Դիլիջան համայնքը երկար տարիներ շարունակ զբոսաշրջային մեծ հոսք է ապահովում, սա նաև լավ հնարավորություն է զբոսաշրջիկներին ծանոթացնել մեր մշակույթին եւ իհարկե ժողովրդների մշակութային հաղորդակցման համար ստեղծել ենք մի փոքրիկ հարթակ։ Միջոցառման ողջ ընթացքում այցելուները մասնակից եղան տեխնիկագործության, թաղիքագործության, գոբելենագործության, կարպետագործության եւ նկարչության վարպետաց դասերի։ Վարպետաց դասեր մենք փայտի վրա փորձենք ներկայացնել հայկականը, հայկական մոտիվներով մագնիսներ ենք պատկերում, հյուրերի կողմից շատ հետաքրքրությունը մեծ է, գալիս են, մոտենում են, վերցնում, նկարում, ինքնուրույն ստեղծում իրենց մագնիսը։ Հաղարծին վանական համալիրը զարդարված էր նաև Եղրվեսի դպրոցի դեկորատիվ կիրառական արվեստ բաժնի սաների աշխատանքների ցուցադրությամբ։ Ողջ միջոցառումը հագեցած էր ազգային եւ հայկական պարերով, որոնք հայաշունչ տրամադրություն հաղորդեցին Եվրոպական ժառանգության օրեր միջոցառմանը։ Ամեն ոք պարտավոր է իմանալ իր ազգային բնորոշ պարը, քանի որ այն պետք է փոխանցի սերնդեսերունդ եւ շարունակի այն ավելի կատարելագործելու։ Հայկական պարը սկիզբ է առել դեռևս նախաքրիստոնեական ժամանակաշրջանից։ Ես ստեղծվելու պահից արդեն փորձել են հայ ժողովրդին արտահայտել իրենց կենցաղը, մշակույթը, բարելեզով փորձել են արտահայտել այն, ինչ մտածում են։ Եվ գեղարվեստի դպրոցի երեխաները փորձում են հարահրճակել իրենց պարը եւ արդեն իրանք էլ փոխանցելու իր սերունդերին։ Եվրոպական ժառանգության օրերը եւս մեկ առիթ է միջոցառումների միջոցով ծանոթանալու հազարամյակների պատմություն ունեցող հայկական մշակութային ժառանգությանը։ Արժևորելով եւ հանրահրճակելով մշակութային ժառանգությունը, այն կանցկացվի արդեն հաջորդ տարի, մշակութային հավերժությունը փոխանցելու եւ ընդգծելու դրա բացառիկության եւ բազմազանության, շարունակական պահպանության կարեւորությունը։